Աղջիկներս, եկեք այսօր ցույց տամ ձեզ իմ սենյակը, քանի որ հարցերը շատ-շատ էին։ Դուռը բացում ենք և առաջին բանը, որ տեսնում ենք, դա այս գորգն է, որը հիմնականում օգտագործում եմ իմ պարապմունքների համար և որի մեջ իմ շտատիվն է։ Գորգի հենց կողքը գտնվում է մեծ պահարանը, որտեղ իմ շորերն են։ Եվ այստեղ, ինչպես տեսնում եք, երկու մեծ հայելի է, որը շատ հարմար է սելֆիներ անելու համար։ Կողքը գտնվում է իմ մահճակալի սեղանը։ Իրենց մեջ հիմնականում պահվում եմ գիշերազգեստները կամ էլ դպրոցի պարագաները։ Իր վրա ունենք այսպիսի դեկոր, մոմ, իմ օպտիկական ակնոցները, պլաներ և գիրք։ Իհարկե, ձախ գտնվում է իմ ամենասիրած ու ամենամեծ մահճակալը։ Մահճակալից հենց դիմաց գտնվում է իմ դիմահարդարման սեղանը։ Ինչպես նաև ունեմ այսպիսի կլոր հայելի։ Իր վրա էլ կան մի փոքր դեկորներ։ Առաջինը այս զարդերի ամանն է, մոմը և իհարկե իմ ամենասիրած MacBook-ը։ MacBook-ի ձախ գտնվում են այս երկու դեկորները, որոնցից մեկի մեջ իմ վրձիններն են։ Եթե սեղանիկի վերաբերյալ առանձին վիդեո եք ուզում, քոմենտներում նշեք։ Այստեղ կարելի ասել իմ վարդագույն աշխարհն է, գտնվում է իմ ամբողջ վարդագույն կոսմետիկան։ Սեղանի տակ ունենք այսպիսի փոքր աթոռ, ինքն էլ է իր հերթին բացվում։ Իր մեջ պահվում է ականջակալներս կամ էլ լիցքավորիչները։ Սեղանիկի հենց կողքը գտնվում է այս պահարանը։ Այստեղ դրված է մի քիչ դեկորներ ու իմ օծանելիքների ամբողջ կոլեկցիան։ Իսկ ներքևում դրված է Dyson-ը ու Rode-ի խնամքը։ Այստեղ իմ պատուհանն է, իսկ կողքը մահճակալի սեղանը։ Իր վրա կա հայելի, ժամացույց և AirPods-եր։ Մահճակալի վերևը կարող ենք գտնել այսպիսի սիրուն նկարներ, որոնցից մեկի մեջ գրված է Image-ի անունը։ Աջ կողմում կարող ենք տեսնել ևս մեկ դուռ։ Իսկ սա իմ լոգարանն է։ Այսքանն էր իմ սենյակի room tour-ը, ինձ թվում է բոլորիդ հետաքրքրեց, թե ինչ կա իմ սենյակում։ Իսկ վերջում կասեմ, չմոռանաք միանալ Image-ին։